Թուրքիայի դատարանը 5 շաբթի օրը բանակային եւս 8 սպաների նկատմամբ ներկայացրեց երկրի մահմեդական արմատներ ունեցող կառավարությունը տապալելու դավադրություն կազմակերպելու մասին պաշտոնական մեղադրանք։ Եվ այսպես նույն մեղադրանքով ձերբակալված անձանց թիվը հասավ 20-ի, որոնց մեջ է 5 ծովակալ եւ 3 գեներալ։ Նրանցից ոմանք մեղադրվում են մի քանի մսկիթ պայթեցնելու, ոչ մահմեդական մի քանի անձանց սպանելու եւ այդ եղանակով քաոսային իրավիճակ ստեղծելու միջոցով զինված հեղաշրջում նախապատրաստելու մեջ։ Դատարանում կանգնած անձանցից մեկը հրամանատարական անձնակազմի նախկին փոխնախագահ Էրգին Սայգունն է, օթային ուժերի նախկին հրամանատարներից Իբրահիմ Ֆիրտինան եւ մյուսը ծովային ուժերի նախկին հրամանատարներից Օզդեկ Օռնեքը, ովքեր բոլորն էլ ծառայել են ներկա կառավարության օրոք։ Եթե մեղադրանքները հաստատվեն, նրանք կդառնան դավադրության մեղադրանքով ձերբակալված ամենաբարձրաստիճան զինվորական հրամանատարները։ Դատական նիստից մի քանի ժամ անց Անկարայում հանդիպում անցկացրին երկրի նախագահ Աբդուլլա Գյուլը, վարչապետ Ռաջեփ Էրդողանը եւ բանակի հրամանատար գեներալ Իլքեր Բաշփուհը, ինչը ցույց է տալիս բանակի եւ կառավարության միջև այս պահին չափազանց զգացական պահը հաղթահարելու միտումը։ Գախնի ձայնագրությունների համաձայն ռազմական հեղաշրջումը Թուրքիայում ծրագրվում է դեռևս 2003 թվականից, մեկ տարի անց այն օրից, երբ երկրի կառավարության ղեկը ստանձնեց մահմեդական արմատներ ունեցող արդարություն եւ զարգացում կուսակցությունը։ Մեկ շաբաթվա ընթացքում նույն մեղադրանքներով Թուրքիայում ձերբակալվել է զինվորական 50 հրամանատար։ Ի դեպ, գախնի ձայնագրությունները կարելի է արդեն լսել ինտերնետային մի քանի կայքերում։ Ձայնագրություններից մեկում սպաներից մեկը մեղադրում է Թուրքիայի ղեկավարությանը երկիրը մասնատելու եւ այն մահմեդական վարչակարգով փոխարինելու փորձերի մեջ։ Սպան խոստանում է, որ իր ուժերը կքանդեն Ստամբուլի սանձերը, քանի որ ասում է նա, իրենց պարտքն է գործել առանց գտհասարտության։ Թուրքական 1 միլիոն թվակազմով բանակը հզոր ու գրեթե անկախ կառույց է այս երկրում։ Բանակն ունի նույնիսկ իր սեփական վարսավիրանոցները, հիվանդանոցները, խանութները, ինչի նպատակը հետևյալն է՝ ապահովել, որ բանակը մեկուսանա հասարակությունից։ Բանակի բարձրաստիճան ամեն մի սպա, նույնիսկ պաշտոնաթող, համարվում է անձեռնմխելի վերնախավի ներկայացուցիչ, եւ լինելով նման անկախ կառույց, բանակը անցած 50 տարիներին կարողացել է տապալել օրինական ընտրված 4 կառավարություն։ Հոգ չէ, որ բանակի այս հրամանատարների դեմ մեղադրանքները հիմնված են փոքրածավալ թարավ թերթի եջերում հայտնված փաստաթղթերի վրա։ Ինչպես Business Week շաբաթաթերթն է գրում, զարմանալի է պարզապես, որ նման աննկատ թերթը կունենար գեներալների դեմ նման արշավ սկսելու համարձակություն։ Այս փաստաթղթերը թերթն ինքնուրույն հայթայթել չէր կարող, ուրեմն ենթադրել կարելի է, գրում է Business Week-ը, որ այն ունի հատուկ ֆինանսավորում ու գաղտնի աջակցություն նրանց կողմից, ում ձեռնտու էր բանակի հրամանատարների ձերբակալումը։ Իսկ դավադրության արմատները կարծես գնում են դեպի Էրգենեկոն անվանումը կրող կազմակերպությունը, որի անդամ բանակային բարձրաստիճան սպաները, որպես երկրի աշխարհիկության սկզբունքների պաշտպաններ, իրենց առջև դրել են մահմեդական արմատներ ունեցող այս կառավարությունը տապալելու նպատակ։ Իսկ այս կառավարությունն իր հերթին ունի զինված ուժերը քաղաքական կյանքից հեռացնելու նպատակ, ինչն առայժմ կարծես հաջողվում է։ Այս գործում այս կառավարությանն օգնում են դրամի արժեզերկումը կանգնեցնելու, տնտեսական առաջընթաց ապահովելու և Եվրոպական միությանն անդամակցելու ճանապարհին բարեփոխական քայլեր իրականացնելու գործում արձանագրած հաջողությունները։ Նախագահի վարչապետի և բանակի հրամանատարի միջև հանդիպումն ավարտվել է զսպվածության կոչերով և դատական քննության ժամանակ օրենքները խստորեն հարգելու խոստումներով։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։